Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերումներ անտապանն է, և այսօր մենք զրուցելու ենք փիլիսոփայության միջազգային ակադեմիայի նախագահ, փիլիսոփայական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վիլ Պողոսյանի և սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Ահարոն Ադիբեկյանի հետ։ Ողջունում եմ պարոն Արիկ, և բնականաբար այս օրերին մեր հաղորդումները հիմնականում մենք վարում ենք իրավիճակի գնահատական և իրավիճակից դուրս գալու ելքերի շուրջը։ Ես կխնդրեի ձեր գնահատականը ստեղծված իրավիճակին և հետո կխոսենք նաև ելքերի մասին։ Հասկանալի է մեր ժողովական վերաբերմունքը ներկա իշխանությունների, նկատի ունենալով այն ցավագի փոխզիջումները, որը ստիպված են նրանք գնալ, եկ ասենք զիջումները, փոխ բառը այդտեղ բոլերը Արցախյան այս ռազմական ընդհանուրների հետևանքով։ Պարզավոր ներկա իշխանությունը ընդունում է ամբողջ պատասխանությունը իր վրա, բայց դա խնդիրը չի լուծում։ Նենց որ հրաժարականը ներկա իշխանությունների և առաջին հերթին նրա առաջնորդ Նիկոլ Փաշինյանի շատ բնական արձագանքա հանրության կողմից։ Վերջին հարցումները ցույց են տալիս նրա բարկանի շիկտրուկ անկումը, այն էյֆորիան, որը կար առաջի փուլում, երբ որ ալիքը բարձրացավ նախկին իշխանությունների նկատմամբ, դա իջել է և հասել է բավականին ցածր մակարդակի, մոտավորապես մի 10 անգամ վարկանիշն իջել է։ Հիմա պատճառները կարելի է վերլուծել, մենք խնդրենք պրոֆեսոր Պողոսյանին, որ մի հատ պատճառները մեզ բացատրի իրավիճակի այս արդյունքի պատճառները, բայց խնդիրը հետևյալն է։ Հա, Փաշինյանի հրաժարական տվեց գնաց, ով է տեղը գալու։ Սա երկրորդ հարցն է, որը զուգահեռաբար քննարկում է հանրության կողմից, որտեղ չկա ակնառու քաղաքական ուժ կամ առաջնորդ, որը միավորի հայերին կամ հայաստանցիներին, Հայաստանն ու Արցախը, Հայաստանն ու Սփյուռքը այս իրավիճակից դուրս գալու համար։ Եվ արդեն կան պարտվողական տրամադրություններ, որ մենք ընդհանրապես կարող ենք մեր քաղաքական պետական կարգավիճակը ընդհանրապես կորցնենք, դառնանք ինչ-որ մի հատ փոքր գավառական տիրույթ Ռուսաստանի կամ Թուրքիայի կամ ինչ-որ մի հատ այլ քաղաքական ուժի ներքո։ Դրա համար մենք նախ մի հատ հասկանանք պատճառները, ինչի հետևանքով մենք եկանք այս արդյունքին, երկրորդ տեսնենք, թե լուծումներ կան և այդ լուծումների ուղղվածությունը որ կողմով պետք է մենք տանենք, որ կարողանանք նախ հանդարտացնենք այս ընդհուզումները հանրության կողմից, երկրորդը իրոք ունենանք գործունյա, պրագմատիկ, հեռատես իշխանություն, որը կարողանա հեռած ռեսուրսները նախ բազմացնել, որտեղ բավականին կորուստներ ունենք, ու հետո տենանք մեր ազգային խնդիրները ոնց կարող ենք լուծել հետագայում։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Անկասկած իշխանափոխություն պետք է լինի, սակայն այդ ընթացքը պետք չէ արագացնել, և երբ ասում են ով է լինելու, դա ճիշտ հարց է, սակայն պատասխանել այդ հարցին այդքան էլ հեշտ չէ, որովհետև այդ մեր բոլոր կուսակցությունները կարելի ասել կայացած կուսակցություններ չեն։ Հիմա ում նախապատվություն տանք, որ կուսակցությանը, ենթադրենք կուսակցություն է ստեղծվում, գոյություն է ունենում 5-6 ամիս, հետո գալիս է իշխանության, ինչպես իմ քայլը, այո, ինչպես իմ քայլը եկավ իշխանության, կարևոր է հենց ասել, թե ինչպես եկավ իշխանության, ինչի շնորհիվ։ Այստեղ պետք է ասել, այսինքն փիլիսոփայությունը չի կարող ուշադրություն չդարձնել այն հանգամանքի վրա, որ հենց այն ոտնահարված է, ուշադրություն չեն դարձնում ընդհանրապես փիլիսոփայության վրա, իսկ փիլիսոփայության առաջին պահանջը որն է, ճշմարտության պահանջը։ Հիմա այդ ճշմարտությունը ոտնահարվել է,
նո էս 30 տարու ընթացքում լրիվ ոտնահարվել է եւ դա արտահայտում է առաջին հերթին այն հանգամանքում որ նո առաջացել է այսպես կոչված սեր դեպի այո դեպի սուտը դեպի սուտը նո կերսիկա այդպես էլ կարելի սուտը լոշ լայ հիմա ինչու՞ մենք դա արտահայտում առաջին հերթին հենց սահմանադրությունը մեզ մոտ միշտ եղել է 30 տարվա ընթացքում կեղծված սահմանադրություն երբ որ այսինքն կեղծի կա այդ սուտը կա հիմա չեմ մանրամասն ասում շատ եմ դրա մասին ասել օրինակ ինչպես ամերիկացին պատկերացնում իրենց սահմանադրությունը իրենց համար սրբություն է օրինակ Ջոն Մարշալը Supreme Justice որը եղել է գերագույն դատարանի նախագահ 1819 թվականին այսպես արտահայտվել Ամերիկայի սահմանադրության մասին the constitution was meant to endure for ages to come and to meet the various crises of human affairs. I think and at մտածված է գոյատևել սահմանադրությունը դարեր շարունակ եւ հաղթահարել այն ճգնաժամները որոնք կարող են առաջանալ մարդկանց այդ գործնեության մեջ ենթադրենք մենք տեսնում ենք այ հիմա Ամերիկայում չէ Տրամփը այդ բաները որ ասում մարդիկ տեսնում են հիմար բաներ ասում սահմանադրություն ամեն ինչ կարգի է բերում հենց ինքը սահմանադրություն մեզ մոտ այդպես չի եղել երբեք այդպես չի եղել հիմա չեմ թվարկում թերությունները սակայն լրիվ սուտ է եւ մի օրինակ կարելի է ասել մի օրինակ կարելի է վերել ну երբ նոյեմբերի 3-ին 18 թվականին Նիկոլ Փաշինյանը ասել է պարլամենտում դուք հիմա քվեարկում եք ոչ թե այն բան համար որինս ընտրեք այլ չեն տրեք ինձ այսինքն սա խախտում է սա կեղծիկի եւ այդ տեսակ մարդուն ընդհանրապես կան բանտարկել տեղնուտեղը բայց անցավ ոչ ոք չնկատեց կամ ես նկատեց սահմանադրությունը այդպես բաներ չի ասում որ ինչպես մանիպուլյացիան է այսինքն ընտրում են դրա համար որ ընտրեն ոչ թե չընտրեն նու մի խոսքով այդ սուտը ահա որ բասասական դեր կատարեց հիմա այս մեր ճակ պայմաններում որը վերեցին մեզ մինչև այդ ճգնաժամը հիմա կարելի ասել եւ կարելի պանդել որ ամերիկյան սահմանադրությունը փիլիսոպայական է փիլիսոպայությունը պահանջում է նո կայունություն պահանջում է ստաբիլնեսս կամ Կայունություն։ Կայունություն, հենց կայունություն է պահանջում, եւ մենք տեսնում ենք քաղաքական process-ները Ամերիկայում, քաղաքական, տնտեսական եւ այլն։ Կայուն, մի խոսքով այդ պետությունը շատ կայուն է արդեն շնորհիվ հենց այդ սահմանադրության կայունությանը։ Так, հիմա ուրեմն 2.5 տարի իշխում էր փաստորեն 1 մարտ, որովհետև մեր պարլամենտը, նո, այսպես կարելի ասել գերմանի պարլամենտը կամ ասենք, նո, փայտի ինչո պարլամենտը, մի մարտ է իշխում, եւ առաջին հերթին ինչ պետք է անել, ոչ թե հիմա ընկնել այդ վարչապետի հետևից գարաժարական տուր, այլ Parlamente cerel. Ai sa e, parlamente nor parlamente country nor varshapet. Dar mar es petk chi aragatsnel et proces, ha? I harke Nikol Pashinyan petk e herana, na antanre pes petk e ishkanutyan gar. Es da leri parze. Ну,
Արագացնել պետք է մեծ համասյունը, ենթադրենք կառավարությունը պետք է հանգիստ աշխատի, մարդիկ պետք է թոշակ ստանան, պետք է ինչ-որ աշխատավարձ ստանան, ես այդ պրոցեսը չի կարելի խախտել, այնպես որ հանգիստ պետք է լուծել այդ հարցը, պարլամենտը պետք է ընտրել, բայց հիմա որ ասես, կուսակցությունները, ինչ կուսակցները պետք է գերիշխեն, հիմա կարելի ասել, որ կուսակցությունների ուժեղ ճգնաժամ է, հենց կուսակցությունների, չկա ոչ մի կայացած կուսակցություն, այն հին կուսակցությունները, ասենք հանրապետականի վրա, դրանք էլ կայացած կուսակցություններ չեն, ինչ ում դերն է այստեղ առաջ գալիս, հասարակական կազմակերպությունների դերը, այստեղ պետք է հիմա գնահատել և այդ կազմակերպությունները պետք է մեծ այո դեր կատարեն։ Այսինքն քաղաքացիական հասարակությունը պետք է իր ձայնը հնչեցնի ու հետամուտ լինի իր նպատակներ իրականացման։ Այո, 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 նո կամ այսպես հարցել կա, մեր վարչապետն, հիմա այս վարչապետը կամ երեք այդ նախագաները, ինչպես այդպես անձնավորություն չեն եղել, որ ասես խոշոր խարիզմատիկ չեն եղել, խարիզմատիկ չեն եղել, այո, կա շատ կարևոր, խարիզմատիկ չեն եղել, կարելի ասել այդպես իրենցից առանձնապես բան չեն ներկայացրել, որ ասես ուժեղ ներողություն եմ խնդրում, այո, փորձենք մի հատ սահմանել, ովքեր են այդ խարիզմատիկ կամ ինչ հատկանիշներ պիտի լինեն խարիզմատիկ լինելու համար։ Չէ, շատ կարևոր հարցեր են, խարիզմատիկը և խարիզմատիկ լինելը պարտադիր է, ասենք երկրի առաջնորդի։ Երբեք չի խանգարի, ձեր կարծիքը։ Դա խարիզմատիկ դեմ հատկանիշը, հանրության վրա մագնետիկ ազդեցություն է ունենում։ Եթե հրշականները Ղարաբաղ կոմիտեն 6 ամիս շնչեր Ռուսաստանի բանդում, նա խարիզմա չէր ունենա։ Եթե Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը չդառնային պաշտպանության կոմիտեի նախագահ եւ փոխնախագահ եւ Արցախյան հարցերում դրական արդյունքներ, նրանք խարիզմատիկ չեն լինի։ Օրը խարիզմատիկ չէ, դա բավականին լուրջ է։ Եթե ես կխնդրեի դա մի քիչ սահմանել, մի հատ հասկանալ, ինչ նկատի ունեք այդ խարիզմատիկ ասում։ Խարիզմատիկները, որ հանրության համար այդ դեմքը դառնում է հեղինակություն, նրա բոլոր առաջարկները ընդունվում են և հասարակությունը շատ կամավոր գնում է նրա հետևից։ Մենք ունեցել ենք այդպիսի խարիզմատիկ, ովքեր են դրանք եղել։ Լևոն Տեր-Պետրոսյան ունեցել է 82% վարկանիշ, այո, Ռոբերտ Քոչյանը ունեցել է 65% վարկանիշ, կեղծված ընտրություն է։ Չէ, դա իմ տվյալներն է, որը կեղծված չեն, թե ինչ կլնի հանեն, դա ուրիշ խնդիր է։ Ես ասում եմ հասարակության հանրային կարծիքը, որ ուսումնասիրում ենք, մենք գիտենք քանի տոկոսն է գալու, ինչով է գալու, եթե չի գալու, ինչն է իրան խանգարում, նորմալ, բոլորն ասում են, որ կաշառված են, Հայաստանում կաշառված ձայների տոկոսը 3% է, ավել չի։ Շատ լավ է, դեպքում բացադրեք, ինչու ասենք, օրինակ Սերժ Սարգսյանին դուք համարում եք խարիզմատիկ, իսկ Նիկոլ Փաշինյանի ոչ։ Ով է Նիկոլ Փաշինյանը, մինչև է շարժումը լինելը, խարիզման մինչ էտ է ձերկ վերվում, մի ոպ է։ Պատգամավոր, որը որ կարողանում էր ենքան համարձակություններ, որ կարողանում էր խոսել, ասենք, թե նախորդ իշխանությունների։ Խարիզման ձեռքա բերվում, նոր ես գալի իշխանության, ոչ թե գալիս ես իշխանության խարիզման ձեռք բերելու համար, բոլոր տենց են մտածում, այդ էին իշխանություն տակ, ես նենց բաներ կանեմ, դու լետ բաներ նարա, ինչ-որ կարաս անես, ծույսնոք ես որպես արարիչ, որպես գործող, որպես հերատես, որպես չեմ անում ազգային շահերի պաշտպան, նոր արի իշխանության։ Նիկոլ Փաշինյանին 80% առնվազն, իր ձայների տոկոսը 30-ը, բոլոր ընտրողների հաշվարկով, մի խափնվի, 42% մասնակցել ընտրությունների, 42% 30-ը տվել ձայնը իրան, եթե նայում ենք 30-ը 42-ի մեջ, անում է 75, բայց այդ նորից եմ ասում, դա վարկանիշ չի,
Վարկանիշը պետք է ասեմ ամբողջ ընդրա զանգվածի վերաբերյալ ոնց է վերաբերվում մեր ժողականը Պարոն Ադիբեկյան հիմա դուք ինձ ուզում եք ասել որ փաստորեն Նիկոլ Փաշինյանը եւ ասենք ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանը գրեթե նույն վարկանիշը չունեին Չէ Ղարաբաղ կոմիտեն պայքարը սկսեց գնաց բուտիրկայի բանը բուտիրկայի բանդերում նստել հալածվեց իրանք ցույց տվեցին որ իրանք պատրաստ են զոհաբերությունների բան նորից եմ ասում Ռոբերտ Քոչյանը Սերժ Սարգսյանը պաշտպանության կոմիտեն ղեկավարեցին Ղարաբաղում եւ հասցեցին այդ արդյունքների նորից եմ ասում Արայք Հարությունյանը մերժեց կոմունիստական իր դիրքերը եկավ դարձավ իրավունքների պաշտպան եւ այլն ես չեմ ուզում ասեմ նախավ Խոսրով Հարությունյանը դարձավ բիզնեսմեն բավականին գործատու բիզնեսմեն նոր եկավ որպես վարչապետ ոչ թե եկավ վարչապետ դարձավ նոր սկսեց բիզնեսով զբաղվել Խարիզման պիտի ձեռք բերես նոր գազ լավ մենք երևի տարբեր այսպես պատկերացումներ ունենք այդ հարցի շուրջ դա կարևոր չի Կարևորը հիմա ձեր բնթագրումն է իրավիճակի եւ իրավիճակի դժգալով։ Բանը, քանի որ իրավիճակի վրա ազդում են մի քանի ոչ իրարեցերտ կապված գործոններ, դատանտեսական անկում, կորոնավիրուսի ճգնաժամը, բանը, համաճարակը, պատերազմում բավականին ցավագին փոխդիճումները, խոստումները Փաշինյանի, որ մենք տնտեսությունը կզարգացնենք, գործազրկության դեմ կպայքարենք, բան ոչ մի արդյունք չտվեց։ Դրամի փոխարժեքի նվազումը 475-ից իջել է 525-ի, պատկերացնենք, մոտավորապես 10%-ով արժանազրկվել է։ Հիմա բնակչությունը դա զգալու է իր կաշվի վրա։ Ես բանը կանխատեսում եմ, որ կարող է մյուս տարվա գարնանը սող լինի Հայաստանը, որտեղ Կուտակած պաշարները այսօրվա կուտեն, ընդեղ էլ աշխատանք չկա, որ կարողանան բանանել, որտեղ համաճարակի պատճառով տասնյակ հազար մարդիկ գործազուրկ են, են էլ են մարդիկ, որոնք բարենային սպասարկման ոլորտում են աշխատում, խանութա, սրճարանա, եւ այլն, չեմ ասում, այն գործաները, որոնք աշխատում են։ Դուք դա բերում եք բոլոր այդ ֆակտորների հետևանքները։ Բոլորը այդ հետևանքները, նորից եմ ասում, բավականին լուրջ ազդում են իրավիճակի վրա։ Ուրեմն այն դեմքը, որը կարողանա այս հարցերի գոնե լուծումները տա, միասնական կամ հերթի, նա հանրության կողմից բավական մեծ աջակցություն կստանա։ Խնդիրը հետևյալն է։ Փաշինյանը շարունակում է Հրանտ Բագրատյանի բանը աչքաչափով իր ճաշակով պաշտոնների նշանակում է։ Հիմա տեսեք, երբ որ գնահատեցի նրա առաջի թիմը, նա 5 բալանոց համակարգում 2-ից մոտավորապես 2-2.5% հավաքեցին, որտեղ չկային մասնակիցներ ոլորտի եւ չունեին կառավարման փորձ, այնե պետական կառավարման փորձ։ Արայք Հարությունը եւ Միլոպը ինչպես ասված կարծեմ ներողություն եմ խնդրում այդ փորձը դուք ասում անցնում եք բայց շատ դեպքերում այնտեղ ասում էին նույնիսկ ձեր փորձը պետք չի որովհետեւ այդ փորձը թաթախված է եղել կոռուպցիայի մեջ եւ ոչ թե պետական շինության այդպես է թե այդպես չի փորձը եւ կոռուպցիան իրար հետ անմիջական կապ չունեն Եո շատ փորձառուն Երբեք կաշարքի վրա չի բռնվում։ Որտեղ նա գիտի դա ոնց անի։ Հա, բայց դա բռնվելն է, որ Եթե բռնում է, ուրեմն փորձառու չի եղել։ Դա առհա։ Ես կաշկալի, ես կաշկալու պետք է։ Լավ, ես ուրեմն շարունակեք։ Խտիրը հետևյալն է։ Երբ որ մենք առաջարկեցինք լինի մի հատ մարմին, որը նշանակումները հաստատի, որ իրոք այս մարդը այստեղում պիտանի է, Եվ կարող է իր պարտավորությունները կատարել։ Խորհրդատվական մարմին։ Խորհրդատական մարմին։ Ոնց որ դա եղել Արայք Հարությունյանի եւ ես եղել եմ երկու վարչապետների խորհրդականը կադրերի նշանակման գծով։ Այս ժամանակ խորհուրդ կարող էր այդ ներուժը օգտագործվել այդ խնդիրը լուծելու համար։ Նորից եմ դա բավականին մեծ ծախս չի, բայց դու որոշում ես Պրոֆեսիոգրաման, որ կազում ես, մասնագիտական բանը, կառուցվածքը, մարդուն տեստավորում ես, նայում ես, համապատասխանում ա, թե չէ, եթե չէ, ինչն ա պակաս, նա կարող ա լրացնել, եթե չէ, ասում ես, այս մարդ իրա տեղում չի, հիմա նայում ենք ես վերջին շրջանը մեկ տարում, տասնյակ պաշտոնա նշանակել, այդ կանն էլ աշխատանքից հանել ա,
Բար հաշվում որտեղ աչքաչափը բար բար։ Ըս ճաշակի, ըս կմաճուկի կամ ինչ որ մարդկանց խորտի, որոնք մասնակից են կառավարման սոցիոլոգիայի կամ կառավարման պերսոնալ սոցիոլոգիայի հոգեբանության հարցերում։ Պետք է մենք կարողանանք գիտության նվաճումներ օգտագործենք օգուտ մեր կառավարման համակարգի կատալոգորցմանը։ Զարմանում ես, նշանակել եմ մի շաբաթ հետո աշխատանքի ծանոթը, ես ո՞նց ես նշանակել։ Հարոն չի խոսել նշանակել։ Բայց այդտեղ միայն մասնագիտական խնդիրն է, այդտեղ քաղաքական խնդիրներ ունեն։ Չէ, մենակ չէ, փոխնախարարը ի՞նչ քաղաքական դեմք է, նա կառավարիչ է։ Մենք նայում ենք, նա ունի կառավարման ունակություններ կամ փորձ, սա երկրորդը, նա մասնագիտություններին տիրապետում է տիրույթին, կառավարման օբյեկտին, երկրորդը, իր ֆինանսական վիճակը ո՞նց է, ունի հիվանդ ծնողներ, որոնք թանկ բուժումը շատ թանկարժեք է, ունի ուսանող, որը Վարշավայի սովորում է Ֆրանսիայում կամ Իտալիայում, ստեղ է գալի կաշառակիրության թաքնված գործոնները։ Երբ որ նայենք, որ մարդը բավականին լուրջ ծնեսական վիճակում է, որ նա ստիպված կլինի իր ծնողական կամ որթական պարտավորությունները կատարել, նա կգնա կաշառակիրությանը։ Դրա համար մենք չենք նշանակել այն մարդկանց, որոնք ծնտեսական սուղ վիճակում են եղել, բայց խորցենք դրել նրան տալ աշխատանք, որտեղ կաշառակիրության Տիգրան չի хватит, дай мне сказать. Так можно вечно продолжать. А что? А это Харц Шаткаре, вот Харц, Парон Тигран, вот тут Шоша Пецик, Веря Бермунг, Мец, ну, Авак, Сенды, Накатман, Бурион Спорса Пеши, да, Парза, Хенц, вот Асмей, Амин Сут Евреев, Хенц, Амин Мец Сута Сае, Амин Мец Сута Сае. Вон сказали, Гражервел, вот на ким порцис, кам, Պարոն Հադիպյան, ամբողջ մեր կյանքը մեր ոչ կաշառք ենք վերցրել ոչ հիմարություն, միայն գիտությունով ենք զբաղվել, ոնց կարելի է նման հիմար բաներ արտահայտել ընդհանրապես, հա, սուտ է, ուրեմն սուտ։ Հիմա այն, որ ասում եք կաշառակերություն բան, այդ մարդիկ այդքան խելք չեն ունեցել, որ իմանան, որ համակարգը պետք է փոխել, սա է գոյություն ունեն, այն Պլատոնի սկսած, ուրեմն ինչ հարցեր կան, մաններ հարցեր, և համա գասուդարձին է, համա պետական հարցեր, օբշի գասուդարձ, համա պետական հարցեր, հիմա իրանք շպոտում են, այդքան խել չունեն, գիտելիք չունեն ու փորձ չունեն, ասում են, ուրեմն ամենակարևոր հարցը, որն է, կորուպցիայի հարցը, ոչ, կորուպցիայի միշտ, ամեն անգամ ու միշտ կլինի հավերժ, կմնա մանր հարցը, սիստեմը պետք է փոխվես, սրան ասիտ ու, այդքան խել չունեն, և ասում են ձեր փորձը մեզ պետք է, ինչու պետք սիստեմը փոխվի, սիստեմը պետք է, հիմա ասում, այս սիստեմը, օրինակ հենց տնտեսական, չէ՞ սոցիալ-էկոնոմիկ տնտեսական սիստեմը, ամենագարշել, ամենազզվելի 16-րդ դարի սիստեմը, ամենազզվելի, ներողություն, մեկ ուրիշ ակադեմիայից ճիշտ նույն համոզվածությամբ պնդում է հակառակը, դուք ինչու ձեր ասածը պիտի համարվի, ճիշտ, իսկ նրանը ինձ հետ վիճի, օրինակ այս սիստեմը թող վիճի, բայց դուք ձեր վեճերը ունեցեք, դուք խոսնակ քաղաքական պետական հարցերի շուրջ։ Մոմենտ, Մալուն Սուրգենոզը, օրինակ ստեղծող է այս համակարգի, եղել է Միլտոն Ֆրիդմանը, ահավոր ապուշ, Նոբելյան բանի լաուրեատ, հիմարություն 100%, պետք է մտածել ամբողջ հասարակության մասին, աշխատող խավերի մասին և այլ, իստե մենակ ման պետք է լինեն միլիոնատերներ, վերջ, այսինքն սիստեմը ինքը կեղծ սիստեմը, ես ինչ եմ առաջարկում, այսինքն դուք ուզում եք, որ ձեր հայտարարության հիման վրա մարդիկ լսեն և հավատան, որ դուք ճիշտ եք, ոչ թե հավատան, դու իմ գործերը կարծան, դուք նոր կրոն եք հիմա, իմ գործերը կարծան, ես այդպես ու մենակ չեմ ասում, գրկեր ունեմ, հոտվածներ ունեմ, մեկը ծույցնայմ ենք հանդրենք, մեկը ծույցնայմ, ինչի համար ծույցնայմ, չէ, գրած պրծած բաներ են դրանք, դա հենց այդպես չի ուրասնենք դե։ Այսինքն դու ձեր կարծիքով մի բանը եթե գրվես, դա դարնում է ճիշտ։
նայած իհարկե ով է գրում, ես պնդում եմ, որ իմ գրածը իրոք որ շատ լավ, բայց հարց հարցնի մի օկե։ Համը խոսքը սա կարելի դնել որպես հանրային քննարկման պրոբլեմ։ Ոչ թե մեկը գա որոշի։ Այլ քննարկի հանրությունը, սա իրոք են ճանաչում։ Հա, բայց ես համաձայն եմ հանրային քննարկումների հետ, բայց փաստորեն եթե մենք լսենք պարոն Պողոսյանին, ինքը քննադատում է մեկին, որ եկել է ինքն է որոշում եւ համարում է որ իրն է իր մեկի որոշումը։ Այո, այո, իմը ճիշտ է, իմը ճիշտ է, այո, 100% ճիշտ է։ Հա, նույնն է, ինչ որ արել են իրեն։ Ներ, ներ, չէ, չէ, ես ինչ եմ առաջարկում։ Ես ավելի քան վստահ եմ, որ նույն Նիկոլ Փաշինյանը ձեզնից շատ ավելի համոզված է եղել, որ ճիշտ ճիշտ մարտիկ է նշանակում։ Լավ, ասեմ, բայց արդյունքը որն է։ Այդ եթե ճիշտ է նշանակել, ինքը մի շաբաթ հետո աշխատանքից ազատ է։ Այսինքն դուք հիմա առաջարկում եք, որ պարոն Պողոսյանին այդ հնարավորությունները տան, որ ինքը նշանակի, որ խոսքը դրա արդյունքներով դատեն։ Խոս գնում է դրա մասին ներտնտեսական համակարգը, որ մոդելով է զարգանալու։ Շատ լավ, եկեք խոսենք մոդելների մասին։ Ահա, ահա, հիմա պետական աջակցությունը բավականին ցածր է։ Կենսյան տեսությունը ընդհանրապես Հայաստանում չի աշխատում, շատ ցածր աշխատում։ Հենց այդ համակարգն է ստեղծել կոռուպցիան, համակարգը։ Կենսյան համակարգը փոխել։ Դու պետք է պետությունը ծախսեր անի, որ բնակչությունը կարողանա իր կարողությունները բավարարի ու չդիմի կաշառակերությանը։ Օրինական ձևակերպեմ ձեր ասածը, դա հետևյալն է, որ այն լիբերալ համակարգը տնտեսության մեջ, որը որ որթե գրված է եղել մեր պետության մեջ, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Ռոբերտ Քոչարյանի, Բագրատյանից, ճիշտ եք ասում, որ 100% էլ բան է արել։ Փաստորեն բերել են մեզ այս վիճակին։ Այո, այո։ Հիմա պետք է այլ համակարգեր։ Հիմա պետք է համակարգը տրանսվանա ձևա։ Նա պետք է քարոզ այդ համակարգի, որ հանրությունը հասկանա, որ այդ համակարգն է, ոչ թե անհատը, որը որ այս իրավիճակի մեղավորն է, եւ հետո նոր ուրեմն այդ այն մարդիկ, ովքեր կելնեն այդ գաղափարախոսությունից, այդ մարդկանց հնարավորություն տա ղեկավարել երկիրը։ Ճիշտ է։ Հիմա հաստատում ես այն տեսակետը, որ դա բազմափաստարկային արդյունք է մեր իրավիճակը, տնտեսական, քաղաքական, քաղաքացիական, իրավական եւ այլն, ամբողջ համակարգն ասում է պետք է համակարգը փոխվի, որ կարողանանք մենք ավելի հիմնավոր եւ դիմակայուն հենքի վրա գնանք առաջ։ Ներեգություն մենք գիտենք, որ համակարգը պետք է փոխվի, դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, երբ որ ընտրում էինք, մենք չգիտենք, որ նա համակարգը կփոխի։ Տիգրան, ես նշանակի Բագրատյանին, որը Բագրատյանն էլ իր պատկերացումները կբերի մեջտեղ։ Ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Բագրատյանը, ոչ Փաշինյանը ուրիշի կարծիք չին լսում։ Տիգրան, ոչինչ գիտեն, սրան մասին ասում։ Տեգետ մարդիկ են։ Դուք խելոք եք, մենք դրա մասին չենք մտածել։ Ես ասի, ես իրավունք ունեմ մտածելու, ժամանակ ունեմ ու հենց դու գործադիր ես, դու պիտի գործես։ Ձենը կծրես, որտեղ գործադիրը պիտի գործի, իսկ ո՞նց գործի, ի՞նչ գործի, դա պետք է դան մասնագետները եւ գործից հասկացողները։ Դա տնտեսագետներ են, քաղաքագետներ են, փիլիսոփաներ են, սոցիոլոգներ են, հոգեբան, իրանք պետք է դա մշակեն, դնեն բան։ Կենսնով էր ամբողջ եվրոպական քաղաքականությունը փոխել մի մարդ։ Ռուզվելտի միասին, որտեղ Ռուզվելտը դա ցույցված պրակտիկայում, ամերիկան կապիտալիստական երկիր չի, դա կոնվերգենտ երկիր է։ Այո, այո, պետության միջամտությունը սոցիալական, տնտեսական բավականին հզոր ու մեծ է, որ պետությունը չի կարողանում դրա բիզնեսով զբաղվել։ Хорошо, хорошо, ուրեմն այսպես է, չէ՞, Փաշինյանը շոշափել է 3 հարցեր՝ հեղափոխություն, տնտեսություն եւ սահմանադրական իրավունք։ Ոչ մի հարցում նա մասնագետ չի եղել, կարելի ասել լրիվ տգետ է եղել, 100% տգետ է եղել։ Հիմա դուք համոզում եք, որ եւ նույն ձևով 3 պրեզիդենտները բացարձակապես տգետ են եղել, ոչ մի փիլիսոփայություն, ոչ մի տեսություն, ոչ մի բան, իշխանությունը իմնա վերջ, արդեն ես խելոք եմ, ինչպես Հեգելն է ասում, Գերմանացիների մասին անցած этаպը մեզ մոտ հիմա wem Gott ein Amt gibt, dem gibt er auch Verstand. Переведи, пожалуйста.
Ne tipi? Երբ որ մարդուն իշխանություն են տալի, նա կարծում է որ ամենա խելոքն է։ Երբ որ Աստվածը մեկին իշխանություն են տալիս, նա նանից դեպի խելք։ Հիմա հիմաններին խելք Աստվածը տվեց մի ակամիս։ Մեզ անհամարում էին։ Այն ժամանակ էլ բոնակին փորձը պարոն Աջբեկյանի փորձը արհամարված էր։ Այդ մարդիկ էլ բարձր ապուշ մարդիկ։ Ես դուք համոզում եք որ հիմա այդտեղ խելոք ես իմ օֆյոնը։ Տագետ, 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 հա, ներողություն, տագետ մարդիկ, լրիվ տագետ 100%։ Օրինակ հացը գինը Բարսանում է, շուկայում, ինչ ասում Ռոբերտ Քոչարյանը, ես չեմ ժողովրդերան դիմում, չէ, ես չեմ խառնվում, հա, որտեվ տնտեսական օրենքներ կա, դա 100% իդիոտ, можно такое сказать, ինչ համար, դու ну, вон сор, бана, Маргарет Тэтчер, те капитализма айлентрак чуни. Инч асец Руслан Хасбулатов, дранозе. Заезжай бабёшка. Ам патвецеран, что надо? Хайрен, инч песен. Да, я... Че, чекан, петакан, гурзи, че петки, хаски, тентесакан процесса. Вот что, бана, одобрять. Եթե հիմա մենք փորձենք հասնել ինչ որ դուք ապուշներին, եթե նրանք իմանային այդ պարոն Պողոսյան, դա տեսական օրենքներ է, եթե փորձենք Չինաստանին նայեք, ֆանտաստի է, դավայ փորձենք ընդհանրացնել այն ինչ որ դուք ուզում եք ասել, ես ձեր ասածից այսպես բավականին խառ ասածից փորձեցի այսպես ընկալել, այո, որ կարևոր որ դուք առաջարկում եք որպեսի մասնագետական կարծիքները ես ինձ կարծիքն առաջարկում իմ կարծիքից կոնկրետ ինչ պետք է լինի կապիտալիզմ կապիտալիզմը սոցիալիզմի շրջանակներում արևմուտքի արևելքի համար для востока արևելքի համար for the east արևելքի ռուսաստան հայաստան եւ այլն եւ սոցիալիզմը կապիտալիզմի շրջանակներում արևմուտք համար այդքան բան ամեն ինչ լավ գնի սա կոնվերգենցիա է ես ունեմ խնդրում բայց այո մեր հաղորդումները սա մագարտակ է տեսության քննարկումների ընթացքում շատերն են եղել որ խոսել են ընդհանրապես համակարգը փոխելու մասին եւ նույնիսկ հասարակակարգը փոխելու մասին բայց նրանք վերում էին կոնկրետ արգումենտներ եւ ոչ թե ասում էին դա պետք է արվի որովհետեւ ես եմ ասել Որտեւ ես գիտեմ որ այդպես չի։ Ես այդպես չեմ ասում։ Ես այդպես չեմ։ Շատ լավ։ Հիմա մենք ձեր հետ միասին եւս ես արգումենտներ եմ բերում։ Կապիտալիզմի, սոցիալիզմի, կապիտալիզմի մեջ սոցիալիզմի, սոցիալիզմի մեջ կապիտալիզմի մասին։ Այո։ Քննարկել են քաղաքական փորձը, որը որ փաստորեն սոցիալիզմի մեջ կապիտալիզմի կապիտալիզմը սոցիալիզմի շրջանակներում Չինաստանում։ Տեսմեք ամերիկան նախանձում է արդեն։ Տեսմեք ինչ կան առաջնդասը։ Հիմա ես եսեք հիմա ասեմ պարոն Տիգրան ես կապիտալիզմը որ հիմա ռուսաստանում էլ է դա ավելի վատ քան թե Հայաստանում հետաքրքիր բան է ռուս ավելի վատ այս զզվելի փտած կապիտալիզմը փտած այդ փտած կապիտալիզմը ինչ առաջ բերեց այսինքն փտածը կարող է փտած բերի բերեց այդ փտած կորոնավիրուսը Կապիտալիզմներ պատճառ, չէ, կապիտալիզմներ պատճառով կորոնավիրուս առաջացավ։ Միայն կապիտալիզմ, ես դրա ապացուցեմ։ Հիմա դրանից հետո ուզում եք, որ մեր հերոստատիտողները, ասենք, ձեր ասածներին լուրջ ընդունեն։ Եթե լուրջ ընդունեն, կարող են հարցալ, ես հենց հիմա պատասխանեմ։ Ա կորոնավիրուսի տարածումը սկսվեց սոցիալիստական երկրում։ Այո, ну, гниль, как по-русски, ну, гниль, гниль։ Փտած, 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 այո։ Փտած բան է։ Հիմա այդ փտած կապիտալիզմը առաջ բերեց փտած, բերեմ ձեր բանը, այսպես։ Կորոնավիրուսի տարածումը սկսվեց սոցիալիստական ամենամեծ տնտեսություն, ամենաուժեղ տնտեսության։ Ոչ, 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 հիմա տեսնու՞մ եք որ չկա Չինաստանում, չկա։ Ուրեմն չի եղել, շատ հնարավոր ամերիկացիներն են բերել։ Քսել են իրա։ Դե հիմա իսկ Ամերիկայի հիմա տեսնու՞մ եք արդեն Ամերիկայի կանաչ զանգանում են խոսքը։ Չէ, 1.5 միլիարդ Չինաստանում տարեկան էս հիմա օրեկան միջև 100 բանը դեպ կանում միացյալն աներում հազարավոր տասնյակ հազար այդքան հիվանդ ինչքան ամերիկան ունի շատ լավ դա տնտեսական համակարգից է գիտեմ դա ինչ է այո այո եւ տնտեսական եւ քաղաքական եւ հանրային բանը
Չի ասել կազմակերպվածության մակարդակի մասին։ Հիմա ձեր Վրաստանը, որը առաջի փուլում ուներ օրեկան 50 դեպ, հիմա ունի 3000, 4000 դեպ օրեկան, ինչ այո։ Ամենուրատ Ամերիկայում, որտեղ որ հենց ընդդեմ։ Դավիթի, չէ, այսօր մեր զեման հետևանա։ Մենք գտնում ենք, որ այս իրավիճակի փոփոխության համար լուրջ աշխատանք է պետք է տանել այն առողջ ուժերը, որոնք հլա դեռ մտածողության կարողությունները չեն կորցրել, բոլոր տարիքային խմբերը համապատասխան միասնական կարողանան լուծում գտնել։ Ես չեմ ասում, որ մերը միակ ճիշտն է, կարողան մեկը գա, ավելի լավ տարբերակ։ Մեր ամենաճիշտն է։ Ինչ որ այո, դա մեր կարծիքն է, դա պետք է անել, հրաժարվել, մեկուսացնել, համարել ուրիշներին կաշխարակել, հին չեմ անում ամպիտան եւ այլն, դա այսօրվա կրիտինը ինչ որ այ այդ հետևանքներն է, դրա համար մենք ոչ ենք անում, որ ներկա իշխանությունը ավելի արագ բան հրաժարական տա, ձևավորվի նոր օրենսդիր իշխանություն, որ հիմնական նոր գործադիր իշխանություն, եւ գործադիր իշխանությունը եւ օրենսդրում կմասնակցեն բոլոր տարիքային խմբերը։ Ես մենակ իմ տարիքը չեմ բանանում, ուղղակի մեր փորձը ունիկալ է, մեր փորձը իրանք չունեն, որտեղ մենք համ սովետական միությունում ենք ապրել լրի, անցումային շրջանն ենք անցել, այս անկախության իրավիճակում ենք գտնվել, մենք մեր փորձը… Շատ լավ, պարոն Ադեբեկյան, մենք հեռախոսազանգ ունենք, ես կուզենայի լսել հեռուստատիտողների կարծիքը մեր այս քննարկման վերաբերյալ։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեր հարցը մեր բանախոսներին։ Բարև ձեզ, այդ Սպիտակ Մազերով մարդը ով է? Սպիտակ Մազերով մարդը ինչ է? Ինչ կայսերի տակ է ու ինչ ծերիկը խոսա, հեռուստատեսության թեմ, այդ սև կայսումով մարդը իրան անընդհատ ծերիկը բռնե ու կսե զգուշերի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զանգի համար։ Շնորհակալություն, դիտողությունը ձեզ էր ուղված, բայց ես կարծում եմ, որ դա էական չի, էականը այն է, ինչ որ մենք խոսում ենք այստեղ հաղորդման ընթացքում, այո, ամեն ինչ էլ իր նշանակությունն ունի։ Բարև ձեզ, դուք եթերում եք, բարև ձեզ, լսում ենք ձեզ, այո։ Մի բան էլ հարցեմ, ես որտեղ եմ զանգահարել։ Դուք զանգահարել եք Նոյան Տապանի խմբագրություն ուղիղ եթերի մեջ, լսում ենք ձեզ, հա, սխալ եք ընդել երևի, շատ լավ։ Ես մի երկու բառ ասեմ, պարոն Ադեբեկյան ուրիշ ասաց, որ բոլոր սերունդները պետք է մասնակցեն, ինչ-որ չէ, քաղաքական կյանքում, առավելի եվս, մեր սերունդը պետք է ամենամեծ դեր կատերի այստեղ ինչ առումով, ցանկացած վարչապետ կամ հետո ենթադրենք պրեզիդենտ լինի, ավելի դեռ փոխել կարգերը պրեզիդենտ, հիմա ցանկացած, ուրեմն արդեն փորձից ենք մենք ելնում, ասում են փորձը պետք է, փորձից ենք ելնում, դարը փորձից, որ ոչ մեկը չի կարողանա ղեկավարել իր խելքով, ոչ մեկը, ուրեմն պետք է խորհուրդ ստեղծվի իմ, պարոն Ադեբեկյանի, ձեր իմ ենթադրենք մարդկանցից, որոնք կազմեն, ենթադրենք Ռուզվելտի ժամանակի պես կազմեն, նու իրանք ասում են brain trust, 5-6 հոգի պետք է անպայման դրա գլխին կանգնի, եւ էքսպերտիզը, գիտական էքսպերտիզը անցկացնի այդ որոշումների, ընդհանրապես վարչապետը կամ պրեզիդենտը, տարբերում է փոքր հարցը, մանր հարցը, համապետական, օրինակ երբ որ ամեն ինչ դրա վրա ծախսեց Նիկոլ Փաշինյանը, որ ամենակարևորը պետք է հաղթահարել կաշառակերությունը, դա մանր հարց է, ինչ կան էլ տարվա մանր հարց է դա, ինչ եղավ, բոլորին կպավ խառնես ամբողջ հայկական հասարակությունը, մարդկանց իրար հետ կրվսրեց, եվ Ադերբեջանը դրանց օգտվեց միայն, սրա մասին է խոսքը, տգետ մարդիկ են դրանք, մենք պետք է ղեկավարենք, իրանց ղեկավարենք։ Բանը նորից եմ ասում, որ
մենք իրոք շատ կատաստրոֆիկ եւ ճգնաժամային կարող ավող բերգական ելք ունենանք, եթե մոտակա կես տարվա ընթացքում դուրս չգանք այս իրավիճակից, չգտնենք լուծումներ ու ամենակարևորը այն քաղաքական ուժը, այն դեմքը, որ կարող է այդ լուծումների վերևը կանգնի եւ տանի երբի դրական արդյունք։ Այդ կարևորը, որտեւ նորից եմ ասում, ժամ առ ժամ վիճակը ավելի վատանում է, սրվում է։ Հիմա պարենային ճգնաժամ ենք ունենալու Արցախի այն ամենա, ոնց ասենք, ապրանք գյուղատեսական սննդի ապրանք արտադրողները մնացել են Ադրբեջանի մասում, Արցախն է սովամալ լինելու, Հայաստանը սովամալ լինելու։ Դուք կարծում եք, որ ճիշտ է, որ հեռուստատեսությամբ դուք հայտնում եք, որ սովամալ է։ Շատ հնարավոր է, դա ես ասում եմ։ Սովամալ լինելու։ Նորից եմ ասում, դրա համար պիտի մեկը գա, որ կարողանա այդ հարցերը լուծի։ Մեզ ոչ են կերակրելու անընդհատ։ Մեր պարտքը միջազգան 9 միլիարդ է ասում, մեր մոտեցել է մեր համախառն արդյունքին։ Ո՞նց ենք տալու, որտեղից ենք տալու։ Հետևաբար ձեր առաջարկությունը ո՞րն է։ Էնա որ գան մարդիկ, որոնք կարող են այդ հարցը։ Ովքեր են այդ մարդիկ, ո՞նց են գալիս, ինչու՞ չեն գալիս։ Դրա համար ընտրություն են անում, որ ընտրեն։ Մարդիկ լավ գիտեն, որ մարդիկ պետք է հասարակությունից գան, հասարակությունից, հասարակական կազմակերպությունից, ոչ թե կուսակցությունից, կուսակցները կայացած չեն։ Շատ լավ։ Դրանք կուսակցություն չեն իրականում։ Սրանով երևի մենք ավարտենք այսօրվա մեր հաղորդումը։ Ամեն դեպքում կարելի է հետևություն անել հետևյալը, որ այո, հասարակական լայն քննարկումների միջոցով մենք պետք է կարողանանք գտնել լուծումներ ստեղծված իրավիճակից։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք փնտրել լուծումներ, շարունակենք անել քննարկումներ, որպեսզի նոր գաղափարներով եւ նոր մարդկանցով գտնվեն նման լուծումները։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ մեզ դիտելու համար։ Մաղթում եմ ամենայն բանիք եւ միջև նոր հանդիպում։ Ձեզ շնորհակալություն։